Պարոն Խաժակյան, լինելու եք Լուսավոր Հայաստանի շտաբի պատասխանատուն, ես ուզում եմ տեղեկանալ, ինչ աշխատանքներ են արդեն մեկնարկել, Լուսավոր Հայաստանը որոշել է իր կարգախոսը, ինչ նախընտրական աշխատանքներ են այս պահին կատարվում։ Աշխատանքները կազմակերպչական մեկնարկել են, այսինքն մենք այն ակտիվը, որ ունենք, պատրաստում ենք ընտրություններին, դրա համար ունենք ավելի պակաս քան մեկ ամիս ժամանակահատված, ծրագիրը շուտով պատրաստ կլինի և կհրապարակենք, սակայն կարգախոսի հետ կապված դեռևս քննարկումները շարունակվում են, ցուցակը ևս դեռևս վերջնականացված չէ, սակայն դրա համար ժամանակ ունենք առնվազն մինչև ամսի 10-ը, երբ դեռևս նախագահի հրամանագիրը չի լինի, այդ ժամանակը կա, համաձայն ժամանակացույցի մայիսի 26-ին մոտավորապես պետք է ներկայացվեն կենտրոնական ընտրական հանձնաժողով ցուցակները, ուստի մինչ այդ արդեն պատրաստ կլինենք, բայց մնացյալ բոլոր առումներով քարոզարշավի նախապատրաստության աշխատանքները ամբողջ թափով ընթանում են։ Ինչ ծրագիր եք պատրաստում ներկայացնել։ Ծրագիրը բնականաբար չի կարող չտարբերվել 2018 թվականից առնվազն տնտեսության վերականգնման մասով, առնվազն Հայաստանի անվտանգության, արտաքին անվտանգության մասով, և այստեղ մենք լուծումներ ենք փնտրում, որոնցից մեկի մասին կարող եմ ասել, դա Սյունիքում ռուսական ռազմաբազայի տեղակայման հնարավորությունն է, որը կարող է լինել 102-րդ ռազմաբազայի մի ստորաբաժանում, և սա, այսպես ասած, պարտադրված անվտանգության միջոց է, քանի որ մենք հասկանում ենք, թե ինչպիսի արտաքին սպառնալիքներ կան, և որոնք հատկապես վերաբերում են Սյունիքին, ուստի սա, կարծում ենք, անհրաժեշտություն է։ Հիմա հաճախ խոսվում է Հայաստանի ինքնիշխանության մասին, բայց պետք է ասեմ, որ ցավոք սրտի այն մարդիկ, ովքեր դրանք թմբկարում են և շահարկում այդ թեման, իրենք Հայաստանի ինքնիշխանությունը հասցրեցին այնպիսի վիճակի, որտեղ մենք հիմա նախ պետք է հասկանանք մեր առաջնայինությունները և հասկանանք, որ Հայաստանի անվտանգության ապահովման հարցում մեզ շատ ավելի շատ է հիմա անհրաժեշտ ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության աջակցությունը, քան երբևէ, և դա, երբ ասում է Լուսավոր Հայաստանը լինելով ավելի շատ ընկալումների մեջ արևմտյան արժեհամակարգ կրող ուժ, նշանակում է, որ մենք գիտակցում ենք այն մարտահրավերը, որ կա Հայաստանի համար, և չենք փորձում պարզապես ձայն հավաքել, այլ խոսում ենք իրական այն պատկերից, որը կա Հայաստանում։ Իսկ հիմա ցուցակների ուղղությամբ աշխատանքներ կազմում են, արդյոք Լուսավոր Հայաստանի ցուցակում նոր մարդիկ, նոր դեմքեր կլինեն։ Անպայման կլինեն, և դրանք կլինեն բավականին ներկայացուցչական տեղերում, այս պահին անուններ հրապարակել չեմ կարող, որովհետև քննարկումները դեռևս չեն ավարտվել, բայց Լուսավոր Հայաստանի ցուցակը ընդգրկելու է ոչ միայն մեր կուսակցական ակտիվը, գործող պատգամավորների, այլ նաև նոր մարդկանց, նոր պրոֆեսիոնալների, այդ թվում և հանրային գործիչներ, որոնք հանրության շրջանում հայտնի են։ Կան այդպիսի մարդիկ, անուններ կթվարկեք։ Կան, բայց այս պահին անունները հրապարակել չեմ կարող, քանի դեռ ցուցակը վերջնականապես գոնե տասնյակը կազմված չէ, վերջնական ձեռնպակը մնամ դրանք հրապարակելուց։ Լուսավոր Հայաստանի կողմից մի քանի անգամ հայտարարվել է, որ գալիս եք իշխանություն վերցնելու։ Ինչից ելնելով է Լուսավոր Հայաստանը վստահ, որ կարող է իշխանություն վերցնել։ Երբ մենք ուսումնասիրում ենք քաղաքական դաշտում ներկայացվածությունը և վերջին հարցումները, ինչ ենք տեսնում, որ թե գործող իշխանությունը, թե Քոչարյանի կազմավորված դաշինքը, որը մեծ հավակնություններ է ներկայացնում, երկուսն էլ ունեն բավականին մեծ հակառեյտինգ, հա, հակավարկանիշ, որը որոշակի սահմանափակում է իրենց հնարավորությունները։ Լուսավոր Հայաստանը այս իմաստով շատ բարենպաստ դիրքերում է, քանի որ որևէ մեղադրանք, որը ուղղվում է գործող իշխանությանը կամ նախկին իշխանություններին, չի կարող ուղղվել Լուսավոր Հայաստանին, որովհետև մենք ոչ մասնակից ենք եղել
ձևավոր պատկերավոր ասած Շուշիի հանձնանը ոչ մասնակից են եղել պետության ձևախեղմանը, ժողովրդավարական համակարգերի ձևախեղմանը, ուստի կարծում ենք, որ այս առումով մեր հնարավորությունները մեծ են եւ պետք է քարոզարշավի ընթացքում կարողանանք դա ներկայացնել եւ քաղաքացիների աչքով համոզելի լինել։ Լուսավորը այս ընտրապայքարում ում է իրեն մրցակից համարում եւ Էդմոն Մարուկյանն էլ վերջերս կայացած իր հարցազրույցներից մեկում նշեց, որ եթե չլինեն նախկինները, հայտ չներկայացնային ընտրապայքարում, ապա լուսավորը կհաղթեր։ Մեր մրցակիցը Հայաստանում եւ հայաստանցիների շրջանում տիրող հուսահատությունն է։ Ինչու՞, որովհետեւ իրենք տեսնում են, որ ընտրությունը իրենց պատկերացմամբ հետեւյալն է։ Գործող իշխանությունը, որը հուսալքման եւ բարոյալքման սիմվոլն է։ Նախկին իշխանությունը, որ արդեն նախկինում է եւ ի վերջո պետությունը պետք է առաջ շարժվի։ Այս իրավիճակում բնականաբար մեր մրցակիցը հուսահատությունն է, որովհետեւ այն մարդիկ, շատ մեծակտիվ, մեծականակ մարդիկ, ովքեր մտածում են չմասնակցել այս ընտրություններին, իրենք կորցրել են հույսը վաղվա օրվա նկատմամբ եւ կարծում են, որ ընտրություն չունեն իրականացնելու։ Եթե լուսավոր Հայաստանը կարողանա մարդկանց հիմնավորել, որ այն ուժն է, որը կարող է վերականգնել այդ հույսը եւ լուծել այն խնդիրները, որոնք առաջացել են նախկին եւ ներկայ իշխանությունների գործունեության արդյունքում, ապա քաղաքացու մոտ այդ հույսը կարող է արթնանալ։ Տեսեք, արդեն իսկ որոշ կանխատեսումներ կան փորձագիտական քաղաքագիտական շրջանակներում եւ նրանք նշում են, որ այս ապագա խորհրդարանում լուսավորը չի լինի, չի անցնի։ Այդպես կարծում են մեր այն մրցակիցները, ովքեր փորձում են ոչ թե սեփական վարկանիշը բարձրացնել, այլ մնացածին դուրս բրթել, բոլոր հարցումները ցույց են տալիս, որ Լուսավոր Հայաստանը խորհրդարան անցնելու խնդիր ունի, պայքարը ներկայացվածության ծավալի առումով է, բայց այս առումով էլ հասկանալի է, որ որևէ կոնֆիգուրացիայում հաջորդ իշխանությունը ամենայն հավանականությամբ լինելու է կոալիցիոն իշխանություն եւ որևէ մեկ առանց Լուսավոր Հայաստան կուսակցության չի կարողանալու իշխանություն ձևավորել, ուստի այս առումով իրենք պետք է ավելի լավ պատկերացնեն քաղաքական կոնյուկտուրան։ Ներկա իշխանությունները ասում են, որ Լուսավոր Հայաստանը Նիկոլ Փաշինյանի շվաքի ներքո անցավ խորհրդարան, հիմա Փաշինյանի հետ չէ, ինչպես է կարողանալու այդ շեմը հաղթահարել։ Լուսավոր Հայաստանը երբ կար քաղաքական դաշտում եւ հաջողություններ էր արձանագրում ընտրություններում, այդ մարդիկ, այդ թվում եւ Փաշինյանը, այդ թվում եւ Սուրեն Պապիկյանը խոչընդոտում էին Լուսավոր Հայաստանին, որպեսզի օրինակ Վանաձորի պարագայում մենք չկարողանայինք ավելի լավ արդյունք արձանագրել։ Միայն նրանից հետո, երբ տեղի ունեցավ հեղափոխությունը, այն մարդիկ, ովքեր քաղաքական դաշտում որևէ կշիռ ունեին, դարձան նախարարներ, բայց դրանով կշիռ չստացան եւ հիմա խոսում են Լուսավոր Հայաստանի ինչ-որ շվաքի տակ անցնելու մասին։ Եթե բացեք բոլոր որևէ տեսանյութ, որը կա 2018 թվականի նախընտրական շրջանից, յուրաքանչյուրում մենք նշում ենք, որ գնում ենք ընդդիմություն լինելու, ընդդիմություն այս իշխանությանը եւ այդ մեղադրանքները պարզապես սին են։ Այլ բան, որ շատերը ուզում են, որ մենք հայոյանքներ օգտագործենք Փաշինյանի հասցեին, ինչպես անում են շատ ընդդիմադիրներ, բայց հայոյանքը մերը չէ, մենք քաղաքական պայքար ենք մղում եւ էմոցիաները այստեղ ավելորդ են։ Իսկ հնարավոր է Լուսավոր Հայաստանը դաշինքով մասնակցի ընտրություններին։ Մենք քննարկումները ստեյության ունեցել ենք միայն սեփական կուսակցական ցուցակով մասնակցելու ֆորմատի շուրջ եւ կարծում եմ այս պահին այդ հարցը փակված է։ Ընտրական օրենսգրքում փոփոխություններ եղավ, համաձայն որի կուսակցությունների համար ընտրական շեմը նվազեցվում է, փոխարենը բարձրացվում է դաշինքներով մասնակցության շեմը։ Ինչ եք կարծում, ինչու իշխանությունը նախընտրական այս շրջանում գնաց նման փոփոխությունների, սա ինչպես կազդի քաղաքական ուժերի պայքարի վրա։
Որքան ես գիտեմ, այդ փոփոխությունը ուժի մեջ չի մտնելու այս ընտրությունների համար, այլ գործելու է հաջորդ ընտրությունների համար, թե ինչու իրենք շեմը չիջացրեցին ինձ համար շատ պարզ է, քանի որ իրենց ձեռք է տալիս, որպեսի փոշիացած ձայներ, այսինքն այն ուժերը, որոնք չեն անցնի խորհրդարան, քանակապես եւ իրենց հավաքած ձայների իմաստով մեծ լինեն, որովհետեւ մեծ փոշի նշանակում է, որ առաջին տեղը զբաղեցրած ուժը ավելի շատ ձայն կստանա այդ փոշուց, եւ քանի որ իրենց կարծիքով իրենց զբաղեցնելու են առաջին հորիզոնականը, նշանակում է, որ փորձելու են դրանից առավելագույնը կորզել, եւ դրա համար այդ փոփոխությունները ուժի մեջ չմտան այս ընտրությունների համար։